ձայն։ Բարև ձեզ հարգելի ռադիո լսողներ, հանրայինի եթերում կրկին ձեր ձայնն է լսելի, ես Լուսինե Մուրադյանն եմ, մեզ կարող եք ոչ միայն լսել, այլև դիտել, մուտք գործելով առմ radio.am կայք, սեղմելով դիտել կոճակը եւ իհարկե Facebook-յան հարթակում եւս կարող եք մեզ հետևել Հայաստանի հանրային ռադիո հայատար գրելով այդ հարթակում։ Ամառային ճամբարները շատերի համար զուտ ասոցացվում են հանգստի ու ժամանցի հետ, սակայն կան ծրագրեր, որոնք մի քանի օրում իհարկե կարողանում են փոխել երիտասարդների թե մտածողությունը, թե ինքնավստահությունը ու թե ապագայի նկատմամբ հավատն ու պատկերացումները։ Եվ աղջիկների առաջնորդության եւ անձնային որակների կատարելագործման ճամբարը հենց այդպիսի նախաձեռնություններից է։ Այն միավորում է տարբեր համայնքների աղջիկների, ստեղծելով մի կարևոր միջավայր, որտեղ նրանք սովորում են առաջնորդել, գործակցել, պաշտպանել սեփական գաղափարները եւ հավատալ սեփական ուժերին։ Այս տարվա ճամբարն արդեն ավարտվել է եւ ես այսօր բանախոսիս հետ զրուցել եմ ոչ միայն ընթացքի, այլև արդյունքների ու այն ազդեցության մասին, որը նման ծրագրերը կարող են ունենալ երիտասարդների կյանքում։ Եվ այսպես իմ զրուցակիցն է Մարգահովիտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ, Գլեդ ճամբարի հիմնադիր Էմիլիա Մարտիրոսյանը, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Հետաքրքիր տարբերակ եք մտածել ամառային ճամբար, որտեղ իհարկե ժամանցը վստահ եմ կա, հետաքրքիր ժամանակները եւս, բայց այդուհանդերձ փորձում եք ժամանցը կապել կրթական որոշակի մակարդակի հետ եւ ստեղծել մի միջավայր, որտեղ աղջիկները կբացվեն, հա, եւ կկարողանան հավատալ սեփական ուժերին ու գուցե իրենք էլ բացահայտումներ անեն իրենց մասին։ Այո, ճամբարը հենց այդ նպատակն էլ հետապնդում է։ Տարիներ շարունակ աշխատելով երիտասարդների հետ, ես արդեն 10 տարուց ավել ոչ ֆորմալ կրթական ոլորտում եմ։ Մենք նկատում ենք, որ աղջիկներից շատ թվով աղջիկներ դեռևս չեն կարողանում բացահայտել իրենց առաջնորդական հմտությունները եւ փոփոխություններ բերել, ինչի ներուժը նրանք ունեն եւ բարդություններ պատճառը։ Այո, նաեւ կարծրատիպային միջավայրում մեծանալը, նաեւ ծնողների որոշակի պատկերացումները, որոնք պրոյեկտվում են աղջիկների վրա։ Եվ որոշեցինք, որ այս ձևաչափով կարողանանք աշխատել, մտածեցինք կրթական ծրագիր, որտեղ միայն աղջիկների միջավայր է եւ շատերն ասում են ինչու տղաներ չկան ձեր ճամբարում, ճիշտ ասած, բալանսը պահելու համար։ Տղաների համար էլ հատուկ ծրագրեր կան եւ մենք շատ կարեւորում ենք։ Ահա, շատ լավ։ Բայց մեր ձևաչափը այսպեսին է, որովհետեւ նկատել ենք, որ միայն աղջիկների տարածքում միջավայրում աղջիկները ավելի շատ են բացվում, ավելի հեշտ են բացում, ավելի ինքնավստահ, ինքնուրույն են արտահայտվում, ոչ թե ինքնուրույն, ավելի արագ են բացահայտում իրենց ուժը, չեն ամաչում, չեն բարդույթավորվում եւ նրանց հետ աշխատելը ավելի արագ է ստացվում։ Մասնագետներից շատերը բարձրաձայնում են, որ այնքան շատ են աղջիկների հետ կապված ծրագրերը, ես միշտ ասում եմ, երբ որևէ հյուր եմ ունենում, որ պիտի խոսի աղջիկների համար ծրագրերից, բալանսը պահելու համար միշտ ասում եմ, այնքան են շատացել աղջիկների համար ծրագրերը, որ մի տեսակ աղջիկները շատ են ակտիվացել։ Մասնագետներն ասում են նախաձեռնող են, ավելի կազմակերպված են, քան տղաները։ Այստեղ դուք կարևորը նշեցիք, որ տղաների համար էլ ունեք ծրագրեր։ Հիմա փորձենք հասկանալ ճամբարի սկզբում եւ ճամբարից հետո։ Ես վստահ եմ, որ դուք մանրամասն ուսումնասիրում եք, թե ինչ վիճակում է գալիս աղջիկը եւ հետո ինչպես է հեռանում եւ նաեւ լիահույս եմ, որ փորձում եք նաեւ տեսանելի դարձնել անցած ճանապարհն ու արդյունքը հենց իրենց համար շատ է փոփոխությունը։ Կրթությունը այն ոլորտն է, որի ազդեցությունը միանգամից չես կարող զգալ։ Իհարկե որոշ փոփոխություններ հենց ճամբարի ավարտին արդեն տեսանելի են, բայց հիմնական փոփոխությունները գալիս են ամիսներ անց, նույնիսկ տարիներ անց։ Մենք ունեցել ենք դեպքեր, երբ ճամբարը արդեն 6-րդ անգամ է, առաջին, երկրորդ ճամբարականները եկել եւ արդեն 5-6 տարի հետո շնորհակալություն են հայտնել, որովհետև նրանց մոտ արդեն գիտելիքը դրսևորվելու հնարավորություն է ունեցել եւ նրանք հասկացել են, որ հենց ճամբարն է փոխել իրենց կյանքում այդ որոշումների կայացումը կամ այն միջավայրը, որտեղ իրենք արդեն ինքնադրսևորվում են, ավելի ինքնավստահ, ավելի համարձակ։ Այնպես որ այս կրթությունը նաև մի քանի տարի հետո է դեռ տալու իր պտուղները, իսկ հենց ճամբարի վերջում մենք որոշ ինդիկատորներով այո չափում ենք, օրինակ, երբ որ առաջին օրերին բավականին ամաչկոտ են լինում, նույնիսկ իրենց ներկայացնելու առումով, շատ ցածր են խոսում, դսելի չեն լինում, նախաձեռնող չեն լինում, թիմում դժվար են աշխատում, արդեն ճամբարի վերջին օրերին բավականին ակտիվացած են լինում, ամբողջությամբ իրենց հնարավոր բոլոր ռեսուրսները կարողանում են
ներդնել ու դա տեսանելի արդյունք է։ Թեպետ ավելի շատ տղաներին է վերաբերում այս ասածս պատկերը, բայց այդուհանդերձ մենք գիտենք, որ մենք հայերս ընտանիք սիրող ազգ ենք, երեխայասեր ենք, երեխայակենտրոն ենք, եւ հաճախ մեր գերխնամքը բերում է նրան, որ մեր երեխաներն ինքնուրույն չեն լինում, որովհետեւ մեզ մոտ ընդունված չէ, որ երեխան պիտի առանձին ապրի։ Այս պարագայում ճամբարում կարող ենք ասել, որ նաև ձեռք են բերում ինքնուրույնության հմտություններ եւ կարողանում են սեփական ուժերը գնահատել, հասկանալով, եթե մենակ են եւ մայրիկը կողքին չի, ապա արդյոք պատրաստ են ամբողջությամբ այդ բեռը վերցնել իրենց վրա, սեփական կարիքները հոգալու բեռը։ Մենք նույնիսկ խրախուսում ենք եւ խնդրում ենք մայրիկներին, ընդհանրապես հայրիկներին նաեւ հնարավորինս քիչ զանգահարել, քիչ կապվել երեխաների հետ, մեր անձնակազմների հետ կապը մշտապես ապահովում, մենք ունենք եւ ծնողների առանձին խումբ եւ երեխաների առանձին խումբ, որտեղ անընդհատ ինֆորմացիա է տեղադրվում, թե այս պահին երեխաները ինչ են անում, որպեսզի ծնողները հանգիստ լինեն եւ հնարավորինս չզանգահարեն երեխաներին, թողնեն եւ իրենց մեջ, որովհետեւ ծնողների համար էլ է շատ դժվար ներկայիս ծնողների մի քանի օր երեխան իրենցից հեռու, դա իրենց համար էլ է շատ մեծ ու հաճախ ծնողների համար ավելի դժվար է, քան երեխաների համար։ Որոշ դեպքերում ստացվում է, բայց ունենք ծնողներ, որ երկրորդ, երրորդ զանգից երբ որ աղջիկը չի պատասխանում, նրանք շատ անհանգստանում են, միանգամից խառնվում են, զանգում են կազմակերպիչ թիմին, բայց աղջիկը ուղղակի տարածքում խաղում է կամ շփվում է, կամ զբաղված է, կամ դասի է։ Եվ աղջիկների մոտ է իհարկե այդ փոփոխությունները նկատելի շատ, նրանք եւս բացահայտում են այնպիսի իրենց մեջ կարողություններ, որոնք իրենց սովոր միջավայրում, կոմֆորտ միջավայրում նրանք չէին հասկացել կամ հնարավորություն չէր եղել դրսևորելու։ Ես որքան հասկանում եմ, ձեր ճամբարը նաև կոփում է ծնողներին։ Միանշանակ, եւ ավելի շատ քան երեխաներին։ Եկեք ամփոփենք ճամբարը, ինչպիսին էր այս տարվա ճամբարը, արդյոք գոհ եք ամբողջական ընթացքից, քանի մասնակից ունեիք եւ ինչ սկզբունքով եք ընտրում աղջիկներին, որտեղից են նրանք։ Ճամբարին դիմում են կամ որպես արդեն իմացողները, ովքեր խորհուրդ են տալիս նաև մյուսներին, նաև ճանաչելով ինձ, վստահելով իմ անձին, որովհետև ես աշխատում եմ, ինչպես նշեցի, ոչ ֆորմալ կրթական ոլորտում, հասարակական եւ շատ գործընկեր կառույցների հետ եմ աշխատում, նաև կապեր ունենք մեծ ու իրենք ճանաչելով ինձ ուղարկում են իրենց աղջիկներին ճամբար, բայց նաև իհարկե սոցիալական ցանցերից այս տարի մենք բացել ենք հայտերը ամբողջ Հայաստանի համար, մինչ այդ մենք աշխատում ենք միայն գյուղական համայնքներում ապրող աղջիկների հետ, բայց հիմա բացել ենք հայտերը նաև Հայաստանի համար։ Ու մեզ դիմել են նաև Երևանից, Վայոց ձորից, Դիլիջանից, Սպիտակից, տարբեր տեղերից աղջիկներ։ Ինչալից Երևանի աղջիկների համար էլ բոլորովին այլ փորձառություն է։ Միանշանակ։ Եվ այդ մեզ գտնում են հիմնականում սոցիալական ցանցերով, եթե ծանոթների շրջանակից դուրս են գալիս, հիմնականում դիմում են ծնողները, ցանկահարում են, իմանում են բոլոր մանրամասները եւ աղջիկներին ուղարկում են ճամբար։ Մի դեպք ենք ունեցել, որ աղջիկն է մեզ գտել եւ ծնողին խնդրել, որ ուղարկի, բայց երբ գալիս են, արդեն աղջիկներն են շնորհակալ են լինում ծնողներին նախ եւ հետո իրենք խորհուրդ են տալիս իրենց արդեն ընկերներին եւ ընկերուհիներին։ Հետաքրքիր բաներ եք ասում, բացահայտումներ նաև ինչ որ առումով, այստեղ խոսքը գնում է, որ ծնողներն են իրենք դիմում, շատ ավելի լավ կլիներ, երբ երեխաներն իրենք գտնեին եւ ծնողին ասեին, մեկ տարբերակ եք ունեցել փաստացի, եթե դիտարկենք արդյունքները ամբողջությամբ ամփոփենք այս տարվա ճամբարը եւ ասացիք, որ առաջին տարին չէ, հետեւաբար մենք կարող ենք նաև այսպես հետաքրքիր ճանապարհորդություն իրականացնել եւ համեմատություն անել նախորդ տարիների հետ։ Այստեղ նույնիսկ մեկ տարին, քանի որ ժամանակը շատ արագ է անցնում, նույնիսկ մեկ տարվա տարբերությամբ սերունդը տարբերվում է մտածողությամբ եւ շատ այլ բաներով։ Եկեք նայենք ինչ փոփոխություններ եք նկատել։ Ինքնուրույնության ու նախաձեռնողականության պակաս եմ նկատում։ Ավելի շատ հիմա։ Ավելի շատ, այո, որովհետև ես դա կապում եմ հենց գերխնամքի հետ եւ անընդհատ ծնող երեխան այդ կապը ներկայիս տեխնիկական միջոցներն էլ թույլ են տալիս անդադար լինել կապի մեջ եւ երեխաները գրեթե հնարավորություն չեն ունենում ինքնուրույն որոշում կայացնելու կամ ինքնուրույն նախաձեռնողականություն դրսևորելու։ Գրեթե ամեն ինչ պատրաստի տրամադրվում է, բայց որպես նաև փորձագետ այս ոլորտի ես վստահ եմ, որ եթե այսպես շարունակվեց մի քանի տարի հետո մենք լուրջ խնդիր ենք ունենալու, որովհետև որոշումների կայացումը դառնում է բավականին բարդ հմտություն, որը չի զարգանում։ Դե իրենց փոխարեն որոշում են, էլի։ Իհարկե։ Ու դա ես չեմ կարծում, որ լավ տեղ կտանի։
Եվ այստեղ գալիս է օգնության նման նախաձեռնությունները, որտեղ երեխաները սովորում են ինքնուրույն լուծել խնդիրները։ Այո, նաև արագ որոշումներ կայացնել, նաև մենք տարբեր կրթական մեթոդներ ենք կիրառում, որտեղ նրանք այդ հմտությունը դրսևորում են եւ ձևավորում են, կիրառում են։ Դժվար են դուրս գալիս հարմարավետության գոտուց։ Դուք ասացիք, որ քանի որ նկատում եք տենդենց ավելի շատ, որ նրանց փոխարեն ամեն ինչ անում են եւ հարմարավետության գոտում իրենց համար լավ նստած են։ Այո։ Այս պարագայում դժվար է դուրս գալիս։ Հա։ Առաջին 2 օրը որոշակիորեն դժվարություններ է լինում, 3-րդ օրվանից արդեն ամբողջությամբ նրանք ներգրաված են լինում եւ փորձում են ճամբարի կանոններին հետեւել, բայց առաջին օրերին նկատելի է լինում անգամ կենցաղավարության մեջ, ինչքան դժվարություններ են ունենում, որովհետեւ շատ աղջիկներ նկատում ենք, որ այդ կենցաղավարության հմտություններն էլ չունեն, ու այնտեղ սովորում են։ Եվ այստեղ սովորած գնում են տուն։ Այո, սա կարևոր է։ Ասացիք, որ այս տարի Երևանից են դիմել։ Եկեք տարբերությունների մասին խոսենք։ Վստահ եմ, որ կենցաղավարումից սկսած ամեն ինչով ավարտված, հաստատ մեր մարզերի աղջիկները եւ Երևանի աղջիկները մի քիչ տարբերվում են։ Շատ չէ, բայց տարբերվում են։ Մի քիչ մտածողության մեջ է տարբերությունը։ Երևանի աղջիկները ավելի համարձակ են մի փոքր, կարծում եմ դա միջավայրից է, երբ կամ տարբեր հնարավորություններ։ Բարդությունները քիչ են, հա, բայց մարզերի աղջիկները այդքան էլ չեն զիջում իրականում, երբ որ նրանց ինքնադրսևորվելու միջավայր է տալիս, շատ լավ դրսևորվում են։ Ուղղակի ցավն այն է, որ մարզերում այդ հնարավորությունները չկան։ Այլընտրանքային կրթությունը Հայաստանում նկատել եմ, որ բավականին հաջողություն է ունենում եւ մեծամասամբ գուցե մի քանի օրվա այլընտրանքային կրթությամբ այս սերունդը ավելի արդյունավետ գիտելիք է ստանում, քան օրինակ երկարուձիգ տարիներ սովորելով, որովհետեւ այս սերունդի մտածողությունն այլ է եւ հետեւաբար միշտ ասում են, որ մեթոդաբանությունը պիտի հարմարեցվի իրենց։ Այլընտրանքային կրթության եւ ձեր ճամբարի կրթական հատվածի մեջ, որքան հասկանում եմ, խաղային մասերն են ավելի շատ, հա։ Թվում է թե ժամանց են անում, բայց այդուհանդերձ գիտելիք են ստանում։ Այո։ Կոչվում է ոչ ֆորմալ կրթություն։ Ոչ ֆորմալ կրթությունը իրականում լրացնում է ֆորմալ կրթությանը։ Ֆորմալ կրթությունը հիմնականում տալիս է գիտելիք։ Ոչ ֆորմալ կրթությունը հնարավորություն է ստեղծում այդ գիտելիքը փորձարկելու, որը կդառնա արդեն skill, հմտություն, կդառնա հմտություն։ Երբ որ գիտելիքը չես կիրառում, ինքը գիտելիքի մակարդակում մնում է։ Երբ որ սկսում ես կիրառել, ինքը դառնում է հմտություն, որը դու արդեն կարող ես օգտագործել տարբեր ոլորտներում, տարբեր բնագավառներում։ Ու հաջողությունը շատ ավելի հեշտ է գալիս, շատ ավելի արագ, քան բազմաթիվ տարիներ ուղակի սովորելով եւ այդ հմտությունները չկիրառելով։ Այստեղ եւս շատ կարեւոր է, որ նման միջավայրում հենց դեռահասության, երիտասարդության շրջանում գտնվող աղջիկները գտնվեն այդ շրջանում, որպեսզի նրանց մոտ բացվի այդ հմտությունները։ Օրինակ, եթե հիմա այս տարիքից նրանք զարգացնեն ներկայանալու, հանրային խոսքի, հաղորդակցման հմտությունները, նրանք շատ ավելի արագ կհասնեն, օրինակ աշխատաշուկայում մրցունակ կդառնան։ Ենթադրենք գնում են հարցազրույցի, նման հմտություններ ունեցող աղջիկներին բնականաբար առաջին հերթին կվերցնեն աշխատանք։ Իհարկե։ Փաթեթավորումը այստեղ շատ կարևոր է եւ հաճախ կոնկրետ լուրջ մասնագետներ բազմաթիվ խնդիրների առաջ են կանգնում, որովհետեւ այդ փափուկ հմտություններին չեն տիրապետում ցավոք։ Եվ նաեւ չեն կարողանում գտնել նման հմտություններով աշխատակիցներ։ Աղջիկների հետ շփվելիս եւ այս ընթացքում արդյոք շատերը կողմնորոշված են մասնագիտության ընտրության հարցում, թե կային աղջիկներ, որոնք հենց ընթացքում հասկացան, թե ինչ են ուզում։ Չէ՞ որ բացահայտում եք իրենց տաղանդը, իրենց մտածողությունն է այստեղ բացվում։ Հիմնականում հիմա դժվար են կողմնորոշվում, էլի հնարավորությունների շատ լինելու պատճառով, նաև քանի որ արհեստական բանականությունն է դարձ մտել եւ որոշ մասնագիտությունների դեպքում վերափոխումներ անպայման լինելու են, որոշ աղջիկներ այո մտկափոխվում են եւ որոշ աղջիկներ այո հասկանում են, որ այն ոլորտը, որ իրենք ուզում էին գնալ, իրականում իրենք չեն ուզում այլևս, որովհետև այդ միջավայրում տարբեր դասերի եւ պարապմունքների ժամանակ, երբ որ նրանք բացահայտում են իրենց այդ հմտությունները, նրանք հասկանում են, որ սխալ տեղում էին։ Հա, ոնց որ ավելի շատ ուղղորդված էին։ Ու երբ որ հասկանում են, որ իրենք կարող են որոշել եւ նաեւ խոսել տանը ծնողների հետ խոսել, բացատրել, ոչ թե կոնֆլիկտի գնալ, այլ հենց այդ բանակցելու կոնֆլիկտները հաղթահարելու նաեւ հմտություններ են ստանում, ինչպես հաղորդակցվել ծնողների հետ, որ ինչպես համոզել, որ եւ նրանց սրտով լինի եւ նաեւ իրենք իրենց երազանքը իրականացնեն, ոչ թե ծնողների։
Այստեղ ասում են շատերը հաճախ ասում են, որ առաջնորդ լինելը բնատուր հատկություն չէ, այն պետք է զարգացնել, բայց ես մի տեսակ չեմ համաձայն չեմ այդ մտքի հետ, որովհետև այդուհանդերձ մարդու խառնվածքը շատ մեծ նշանակություն ունի։ Եթե մարդը խառնվածքով լիդեր չէ, ինչքան ուզում ես զարգացրու, միևնույն է, ինչ որ առումով չէ, էլի, ամեն մարդ իր տեղում պիտի լինի։ Ինչպես եք դուք օգնում, ճամբարն ինչպես է օգնում աղջիկներին բացահայտել իրենց ներուժը։ Ես կարծում եմ, որ մարդիկ շատ հաճախ խառնում են առաջնորդությունը ղեկավարման հետ։ Իհարկե։ Առաջնորդությունը մեր մեկնաբանմամբ, մեր ճամբարում ղեկավարելը չի։ Առաջնորդությունը սեփական կարիքները հասկանալը, սեփական ցանկություններն ընկալելը, պատասխանատվություն վերցնելն է, նաև ծառայություն է առաջնորդությունը։ Բայց մարդը չի էլ ուզում այդ ամենն անի։ Ամբողջ հարցը դա է, խառնվածքով չի ուզում։ Ղեկավարման մասին չի ասում իրականում։ Պատասխանատվություն վերցնելը, նաև հանրության օգտակար լինելը, այո, ամեն մարդու հատուկ չէ, բայց երբ որ միջավայր է ստեղծում, որ տեսնում են դա ինչքան բարձր արժեք է, իրականում առաջնորդությունը արժեք է։ Եվ աղջիկը դառնում է այդ արժեքի կրողը։ Իրականում իրենք կյանքում հետո օգտագործում են եւ կիրառում են այդ արժեքները, որը ստանում են ճամբարում։ Գուցե այդ պահին չմտածեն, հա, որ այդպես է։ Այո, միանշանակ։ Դա Աստված, իսկ մենք եթե այսպես ամփոփում եք, կարող ասել, որ ապագա ասացինք, որ առաջնորդը այլ է, բայց այդուհանդերձ մենք բիզնես լեդիներ ունենալու ենք։ Ձեր դիտարկման աղջիկներից, որ նայում եք, արդյոք ունենք նման աղջիկներ, որոնք ունեն այդպիսի լավ իմաստով մեծ ամբիցիաներ։ Այո, շատ։ Այս տարի մենք էլի ենք ունեցել բիզնեսը որպես ինքնաճանաչման միջոց թեման մեր ճամբարներից երկուսում, հետո դե թեմաները ամեն տարի փոխում ենք, որովհետև մենք մոտ 50% վերադարձելիություն ունենք, այսինքն նախորդ ճամբարի մոտ 50%-ը էլի վերադառնում է հաջորդ հերթափոխին, այո, եւ բնականաբար պետքա փոխենք, որ այդ աղջիկներն էլ նոր բան սովորեն, բայց այս տարի նորից ավելացրեցինք այդ թեման եւ ես հաճելիորեն զարմացած եմ, հատկապես փոքր տարիքում արդեն ունեն նաեւ փորձառություններ բիզնեսով, վաճառքներով զբաղվելու, սեփական հմտությունները փաթեթավորելու եւ դա վաճառելու եւ աղջիկներ կային, երբ որ մենք բիզնես դասընթաց արեցինք եւ բիզնես պլան կազմեցինք, շատ իհարկե པարզ նմուշի ձևի վրա, բայց երբ որ նրանք հասկացան, որ դա այդքան էլ բարդ բան չի, ընդհանրապես երբ որ դու ունես կազմակերպչական հմտություններ, նպատակ եւ արժեքներ, իրականում հնարավոր է անել եւ հետաքրքիրն այն է, որ 4 խումբ էր աշխատում յուրաքանչյուրի մի գաղափարի վրա, թիմային աշխատանքեր ու իրենց խոստացան եւ մեզ, որ հենց մեծանան այս գաղափարները իրականություն են դարձնելու նույն թիմով, որտեղ նաև շատ ընկերացել էին, մտերմացել էին, կհետևենք, կտեսնենք, կյանքը ցույց կտա։ Կապը պահում եք հետո աղջիկների հետ, այսինքն նրանք կարող են որևէ խորհրդով դիմել ձեզ կամ որևէ խնդրի պարագայում դիմել ձեզ, հա։ Այո, մենք նաև ներկայացնում ենք, թե որ ոլորտներում մենք նրանց կարող ենք օգտակար լինել, ու քանի որ կապը միշտ պահում ենք աղջիկների հետ, նաև գաղափար է հղացել, որ ունենանք նաև on-line գուցե դպրոց, ակումբի նման մի բան։ Այո, որ այն աղջիկները, ովքեր ուզում են ավելի խորացնել այդ հմտությունները, որոնք նրանք ճամբարի ընթացքում ձեռք են բերել, կարողանան նաև այլ մարդիկ դիմեն, միայն, այսինքն ճամբարի ընթացքում չլինի, այլ ամբողջ տարվա ընթացքում աղջիկները հնարավորություն ունենան այս կրթությունը ստանալու։ Հիմա այս գաղափարը մշակման փուլում է, բայց կարծում եմ, որ կիրականացնենք։ Այսինքն ընդլայնում եք հնարավորությունները կախված կարիքներից։ Այո։ Մենք միշտ խոսում ենք, որ ամեն ինչ կենտրոնացած է մայրաքաղաքում եւ մարզերը այդ առումով տուժում են։ Կարող ենք ասել, որ մարզի երիտասարդները նմանատիպ տարբեր ծրագրերի մասնակցելով եւ կողմնորոշվելով գուցե հենց իրենց մարզում իրավիճակ փոխեն, սեփական բիզնեսները կամ սեփական երազանքները նպատակ եւ իրականություն դարձնելով, ստեղծելով աշխատատեղ, զարգացում, ինչու ոչ туриզմի ոլորտում, որովհետեւ կախված իհարկե տարածաշրջանից, այս պարագայում եւս հնարավոր է այդ ամենն անել։ Այո, մենք արդեն ունենք հաջողված պատմություններ եւ մենք մեծացել են եւ բացել են իրենց կենտրոնները, ունենք մշակութային կենտրոններ կամես գործող, ունեք ավանդույթներ, որոշակի որ ճամբարի ընթացքում փորձում եք դրանք կիրառել, որ ել ավելի ամրացնեք կապը աղջիկների միջև։ Ավանդույթներից մեկն այն է, որ մեր ջոկատավարները մեր շրջանավարտներից են։
Այսինքն փորձ եք տալիս, հետո այդ փորձը պիտի կիրառեն։ Այո, նախ նրանք դառնում են արդեն թիմի անդամ, հետո, քանի որ նրանք եղել են ճամբարական, ճամբարը ներսից ավելի լավ գիտեն, եւ այդ աղջիկների հետ աշխատելու ժամանակ գուցե կան բաներ, որ կազմակերպիչների աչքից վրիպի, բայց ջոկատավարների աչքից չի կարող վրիպել, որովհետեւ նրանք եղել են այն դերում եւ գիտեն այնտեղ ինչ է կատարվում։ Այստեղ տարբեր մարզերից աղջիկներ հանդիպում են իրար, համայնք է ձևավորվել, ընկերություն են անում ճամբարից դուրս։ Շատ, ես այսօր ենք ավարտել ճամբարով, ես դեռ տպավորությունների, էմոցիաների տակ եմ, որտեղ բոլորը լացելով էին գնում։ Ու դա հաջողության մասին է խոսում իհարկե։ Հաջողության մասին է խոսում, բայց արդյոք նրանք գնալով իրենց սեփական իրականություն, այսինքն հետ գնալով այն իրականություն, որ թողել էին, Չէ, արդյոք չեն փակվի, արդյոք չեն գնա այն կոմֆորտ կրկին զոնա։ դեպրեսիաներ չեն սկսի, որովհետև իրենք տեսել են այլ իրականություն, որը իրենց շատ ավելի դուր է եկել, թե ուժեղ են եւ կկարողանան այդ հմտությունները, որ ստացել են ճամբարի ընթացքում, ճիշտ օգտագործել առօրյա։ Նրանք ավելի լավ միջավայր են տեսել, որ իրենք կարող են նաեւ ստեղծել եւ ստեղծելու են։ Առաջնորդություն, սեփական ուժերին հավատալ, դա ինչ սկզբունքով եք փորձում ներարկել։ Նախ խոսում ենք այդ արժեքների մասին, բացահայտում ենք եւ բացատրում ենք։ Հետո տալիս ենք խմբային աշխատանքներ, որոնք նրանք կիրառում են այդ գիտելիքը։ Օրինակ, երբ որ խոսում ենք հենց առաջնորդության սեմինարի ժամանակ, խմբային աշխատանքների ժամանակ աղջիկները պետք է այդ դերը ստանձնեն։ Եվ բարբերաբար փոխվում են այնպես, որ հիմնական բոլոր մասնակիցները գտնվեն այդ դերում։ Եվ երբ որ իրենք փորձարկում են, արդեն հասկանում են եւ այդ արժեքը դառնում է իրենցը։ Նույնը մյուս բոլոր թեմաների դեպքում, թիմային աշխատանքի դեպքում աղջիկներ կան, որ թիմում դժվար են աշխատում։ 1, 2, 3 հանձնարարությունից հետո արդեն հասկանում են ինչպես է դա արվում եւ ինտեգրվում են։ Նմանատիպ օրինակ կոնֆլիկտների հաղթահարում էլի թեմաներից կախված սկզբում 1-2 օրինակ ասում ենք այս ինչ կոնֆլիկտը պետք է խոսելով հաղթահարեք դերային խաղ է առաջին օրը 1-2 հարցից հետո հանձնվում են երկրորդ երրորդ օրը այնքան են փորձում խոսել համոզել մինչև կոնֆլիկտը հաղթահարվի սրանք հմտություններ են որ նրանք փորձելով ձևավորում են իրենց մեջ եւ եթե անգամ վերադառնան իրենց սովոր միջավայր միևնույն է այդ հմտությունը մնաց իրենց հետ եւ իրենք են զարմանում իրենց գրանցած արդյունքներից ոգևորվում կան աղջիկներ դե առաջին օրը ասում ենք ձեզ ներկայացրեք նկարագրեք ինչպիսին եք գրում են օրինակ ես չշփվող եմ ես կաշկանդվող եմ ես ամաչկոտ եմ աղջիկը իր մասին ես ամաչկոտ եմ ես ինձ վրա ինքնավստահ չեմ պահում ենք իհարկե այդ բոլոր հետո կարդում եք վերջում իրենք ծիծաղում են իրենց գրածների վրա բայց ընթացքում էլ ենք մենք որպես մասնագետներ տեսնում որ դա իրենք չեն իրենց մասին ուղղակի գուցե ընտանիքի կարծիքն է որ իրականությանը չի համապատասխանում եւ երբ որ ասում ենք դու իրականում ամաչկոտ չես այնպես չի որ ամաչկոտությունը վատ բան է բայց դա քեզ բնորոշ չի դու ավելի շատ շփվող ես, անկաշկանդ ես, համարձակ ես եւ այդ ամաչկոտությունը, որ դու քո մեջ դրել ես, կարող է քեզ իրականում խանգարել։ Պետք չի այդպես անել։ Իհարկե սա արվում է մեթոդներով։ Ես հիմա կարճ եմ ներկայացնում, բայց այդ արվում է տարբեր փուլերով։ Ու աղջիկը երբ որ հասկանում է եւ արդեն հավատում է, իրեն կողքից ենք նաեւ տեսնում, չէ, եւ կողքի կարծիք ենք տալիս, ու դա իրենց մեջ շատ բան փոխում է իրականում։ Հենց իրենց մասին կարծիքը, իրենց մասին կարծիքը։ Ինձ հետաքրքիր է աղջիկներ կա, որ գալիս են մարզերից եւ չունեն նպատակ, երազանք ու չեն պատկերացնում ինչ պիտի անեն, որովհետեւ տանը տեսել են մայրիկին, քույրիկին, դպրոցն ավարտելով կամ ընտանիք կազմելով չեն աշխատում, իրենց հիմնական գլխավոր, այսպես ասած, գործառույթը ընտանիքը ամուր պահելն է, տան հոգսերը հոգալը, տան գործերը անելը, ճաշ եփելը, այդ ամենածանր աշխատանքը։ Կային աղջիկներ, որոնք այդպես եկել էին եւ չէին պատկերացնում ինչ պիտի անեն, չունեին այդ տեսլականը իրենց առաջ։ Իրականում դա ամենամեծ առաքելությունն է, որ աղջիկը ամենադժվարին ինչ այլոց, բայց դա պետք է լինի սիրո եւ գնահատանքի մեջ։ Ընտրություն է իր։ Դա պետք է լինի, այո, իր ընտրությունը, եւ դա պետք է լինի սիրո եւ գնահատանքի մեջ, ոչ թե պարտադրված կամ այլ հնարավորություն չունենալով։ Ընդհանրապես սա է տարբերությունը, որ ներկայացնում ենք, այո, եթե դու ուզում ես լինել ընտանիքում եւ ամբողջությամբ նվիրվել ընտանիքին, դա ուրիշ, այո, դա շատ դա իր ընտրությունն է, ու ամեն ինչ նորմալ է։ Բայց նաև այո խոսում ենք որ պետք է կայանալ անգամ եթե դու ընտրում ես ծառայել ընտանիքին
պետք է ունենալ քո սեփական հետաքրքրությունները, քո երազանքները չպետք է մի կողմ դնել, եւ դա մեկը մյուսին բացարձակապես չի խանգարում։ Ընդհանրապես այս փորձում ենք ներկայացնել աղջիկներին, որ երբեք սեփական եսը մի կողմ չդնեք, որովհետև ինչ է նշանակում երազանք չունեցող կին, այդպես դու կարող ես փոխանցել նաև քո երեխային, չէ, կինը պետք է ունենա այդ երազանքը միշտ։ Կինը պետք է երջանիկ լինի, որ երջանիկ լինեն տան անդամները։ Այո, պետք է լինի անպայման երջանիկ։ Արդյոք այս մտածողությունը հասնում է եւ կարողանում են աղջիկները հասկանալ, որ լավ իմաստով մի քիչ պետք է լինել եսասեր, որպեսզի կարողանալ նաև բավարարել ընտանիքի մյուս անդամների կարիքները։ Այո, դրա մասին մենք առանձին խոսում ենք, որ եթե դու երջանիկ չես, ինքդ անձնապես երջանիկ չես կարող երջանկացնել ոչ մեկի։ Սա շատ կարևոր է, բայց սա շատ կարևոր է նաև հասկանան տղամարդիկ արական սերի ներկայացուցիչները, որ իրենց բարօրությունից է գալիս։ Իրենք ընտրեն այնպիսի կողակից, որը դա կհասկանա։ Դա էլ է իրենց ձեռքում։ Իրենց ընտրությունը իրենց ձեռքում է։ Այո։ Դե մարզերում մի քիչ ավելի բարդ է, ես տեսնում, չէ՞։ Ընդհանրապես գիտակցության հարց է։ Գիտակցության հարց է։ Մարզերում էլ կան շատ լավ տղաներ, շատ լավ մտածող տղաներ, իհարկե։ Ընդհանրապես ընտրիր այնպիսի մարդու, ով քեզ ոչ թե կկոտրի, այլ թե վեր կտա։ Իսկ այդպիսի մարդիկ հաստատ կան։ Ինքնավստահության գործոնը որքան կարևոր է այդ առումով եւ արդյոք տեսնում եք փոփոխություն ինքնավստահության առումով աղջիկների մոտ։ Դեռ այն չափով չէ, ինչքան ես ուզում եմ։ Դե ժամանակ է պետք, բայց փոքրիկ քայլերով առաջ ենք գնում։ Ձեր կարծիքով այսօր Հայաստանում որքանով են նման ոչ ֆորմալ կրթական ծրագրերը լրացնում այն, ինչ երբեմն հնարավոր է չէ ստանալ օրինակ այլ կրթական, ոնց ասացինք, դպրոցներում եւ ես իմ սուբյեկտիվ համեստ կարծիքով բավականին հաջողել են ոչ ֆորմալ կրթական նախաձեռնությունները եւ մենք տեսնում ենք շատ զգալի լավ արդյունք։ Այո, տարեց տարի ավելի է ավելանում, ինչին շատ ուրախացնում է։ Ես ցավ եմ ապրում, որ քիչ են գյուղերում։ Գյուղերում քիչ են, երիտասարդական կենտրոններ չկան, ոչ ֆորմալ կրթական միջավայր չկա։ Իսկ արդյոք հաջողվում է ֆորմալ կրթություն եւ ոչ ֆորմալ կրթությունը այդ երկուսի գործակցությունը։ Իհարկե, մենք հաջողել ենք, օրինակ մենք նաև հարցնում ենք դպրոցներում երբեմն ուսուցիչներին եւ թե ինչ հմտություններ զարգացնենք երիտասարդների մոտ։ Օրինակ հենց Մարգահովիտի օրինակն եմ ասում։ Մենք դեռ այլ համայնքներում գործունեություն չենք ծավալում, մենք Մարգահովիտ համայնքում ենք մեր գործունեությունը ծավալում ու լինում են դեպքեր եւ մեր երեխաները գնում են փորձի փոխանակման այլ գյուղերի կամ ինչ որ որևէ կրթական ծրագրի եւ մենք այդ ահռելի տարբերությունը զգում ենք մեր երեխաների հմտությունների եւ մյուսների ու իհարկե լավ ենք զգում որ դրա մեջ մեր դերը մեծ է նաեւ մեր դպրոցն էլ է դա նկատում եւ շատ գնահատում է մեր երեխաների մոտ այդ հմտությունները զարգացած են ու շատ ուրախ եմ, որ հիմա ԿԳՄՍ-ն նաև այդ ոլորտում շատ աշխատանք է տանում եւ երիտասարդության մասին օրենք ընդունվեց եւ նաև երիտասարդական կենտրոններ են բացվում մարզերում, գյուղերում։ Ես կարծում եմ, որ մի քանի տարի հետո միջավայրը ամբողջովին փոխվելու է։ Եվ վստահ եք, որ մի քանի տարի հետո մենք այլևս չենք խոսի այն խնդրի մասին, որ շատ երիտասարդներ մարզերում չտեսնելով ապագա հետաքրքրություն, նախասիրություններ կամ իրենց գիտելիքի սպառման աղբյուր գալիս են մայրաքաղաք ու հետ չեն վերադառնում եւ այդ կերպ դատարկվում են գյուղերը, մարզերը։ Արդյոք կարող ենք ասել, որ նմանատիպ ծրագրերի եւ մտածողության փոփոխության սեփական ծննդավայրում հնարավորություններ տեսնելու շնորհիվ մենք այդ խնդիրը մի քանի տարի անց չենք ունենա։ Այո, իհարկե, կարծում եմ առաջիկա մի 10 տարվա մեջ երևի, որովհետև հիմա նաև թվային գործիքներն են թույլ տալիս այդ բացը լրացնել։ Իհարկե, որ դու ունես հմտություններ ու գիտելիք, կարող ես ընտրել նաև այնպիսի ոլորտ, որտեղ հեչ պարտադիր չի գալ մայրաքաղաք, ապրել աշխատել։ Իրականում մարզերի երեխաները շատ սիրում են իրենց մարզերը, իրենց գյուղերը եւ այո, այդ որոշակի հնարավորությունների պակասն է նրանց բերում մայրաքաղաք, հետո արդեն այստեղ աշխատանք են գտնում, բայց առաջին իսկ հնարավորության դեպքում նրանք պատրաստ են վերադառնալ։ Դա շատ լավ բան ասացիք վերադառնալու բանը։ Կարևորը լինեն հնարավորություններ, որպեսզի նրանք կարողանան ստեղծագործել։ Մենք սովորեցնում ենք, որ այդ հնարավորությունները դու պետք է ստեղծես քեզ համար, ոչ մեկ չի գալու ստեղծել։ Այսինքն ձեր հիմքում, կրթական հիմքում նաև դրված է ոչ թե ձուկը բռնել տալ, այլ սովորեցնել ձուկ բռնել։ Այո, իհարկե։
եւ իրենք հասկանում են, որ իրենք ունեն այդ պոտենցիալը, իրենք իրենց համար ստեղծելու են կյանքը եւ միջավայրը, որտեղ ուզում են ապրել։ Ամենաշատ մասնագիտությունը, որ ասում են աղջիկները, որն է ամենատարածվածը։ Սա վերջին հարցս է։ Այս պայմանությամբ SMM մարքետոլոգ։ Բացարձակ զարմանալի չէ։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր մանրամասներ ներկայացնելու համար եւ նաեւ աղջիկների մոտ տաղանդները բացահայտելու, իրենց բարդություններից ազատելու եւ ինքնագնահատականի բարձրացման համար։ Վստահ եմ շատ շնորհակալություններ, դուք բազմիցս լսում եք հենց ձեր աղջիկներից եւ դա ամենամեծ գնահատականն է։ Այո, նշանակ։ Հիշեցնեմ հարգելի ռադիոլսողներ, իմ զրուցակիցներ Մարգա Հովիտի երիտասարդական կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Գլետ Ճամբարի հիմնադիր Էմիլիա Մարտիրոսյանը, հավատացեք ձեր ուժերին, փորձեք լինել ավելի ինքնավստահ եւ միշտ գնալ առաջ։ Ես Լուսինե Մուրադյանն եմ եւ հրաժեշտ եմ տալիս ձեզ։ Քո ձայնը